Դե եկել է շատ բարձր տրամադրությամբ, չնայած կանցնեի թե չէի անցնի, բայց իհարկե, քանի որ եկել եմ մասնակցելու, նաև սպասումներ ունեի, որ կանցնեմ, բայց եթե չանցնեի, բնականաբար էլի չէի տխրի։ Չնայած խառնված է լինում այդ պահին ամեն ինչ, չես հասկանում, քո հետ ինչ է կատարվում։ Արտյոմ Հակոբյան։ Բայց որ արդեն ասում ես, բնականաբար սիրտդ տեղն է ընկնում, ավելի լավ է լինում։ Այս փուլի համար ընտրել ենք Eurovision-ից Ավստրալիայի ներկայացուցիչ երգը, Guy Sebastian, Tonight Again։ Ընտրել ենք այս գործը, քանի որ անցած է մի քիչ ավելի պիանո վերշնը ներկայացել, այսինքն ավելի հանգիստ գործ եմ երգել, այս մեկը ցանկացանք ավելի ինչ-որ drive-ով մի բան երգեմ, որպեսզի ոճային փոփոխություն նկատվի մոտս։ Տրամադրվածությունը շատ լավ է, սպասելիքներս մեծ են, հույս ունեմ, որ ես լավ կներկայանամ ուղղակի, անցնելու մասին դեռ չեմ մտածում։ Ուրեմն քո մեջ ճիշտ չափաբաժնով կա բոլոր այն գծերը, որ ես պատկերացնում եմ, որ X Factor-ի մասնակիցը պետք է ունենա առասարակ։ Ու դրա համար առաջին երգից սկսած ես քեզ իմ ֆավորիտների շարքում եմ դասում։
Շատ շնորհակալ եմ։ Որ եւս մեկ անգամ ապացուցեցիր, որ առաջին ելույթի տպավորությունները սխալ չէին տպավորվել ինձ մեջ, եւ ուզում քեզ հիշեցնել մի կանոնի մասին, X factor-ի, որ երեք եմ հիշեցել, անպայման դու էլ իմացիր, որ բոլոր նրանք, ովքեր դուրս են մնում այս փուլից, ես կարող եմ տանել իմ խումբ։ Այդպես կանոն կա եւ եւ ելնելով վերոնշալից, ես իրոք ցանկանում եմ, որ դու այսօր դուրս մնաս եւ չանցնես։ Ես Շուշանեկին խորհուրդ եմ տալիս, չվերցնել ծյոմին, 4 հոգի արդեն կա, սիրուն չի ամեն դեպքում։ Տեսեք, չփոշմանեք, ես չգիտեմ։ Շնորհակալություն, ստեսություն, ծյոմ, ստեսություն։ Շատ շնորհակալ եմ, շատ։ Բայց աչքիս։ Ծյոմը առաջին իր ելույթի ժամանակ տեսուների փուլում ուզեց բոլորին, այսօր իր ելույթով ուրախացրեց բոլորին։ Ինձ հետաքրքիր է, այլ ինչ ֆակտոր պետք է ունենա արտիստը բեմում, որպեսզի հայտնվի X ֆակտորում։ Բոլոր ֆակտորները կան, Արտյոմ, ես ողջունում եմ քեզ։ Մերսի շատ։ Դու լավ արտիստ ես, շնորհակալություն, որ կաս։ Մերսի շատ, շատ։ Սխալ բաներ եք խոսում, Էրիկ։ Շուշանեկին հուշում եք միայն։ Ես ցավում եմ, որ 22-ից բարձր է այս ամեն ինչ, այլ ոչ թե 24-ից բարձր։ Շնորհավորում եմ, որովհետև շատ ուժեղ էներգետիկա ունես, ես առհասարակ ինձ համար շատ կարևոր է այդ ամեն ինչը, վստահությունդ, խարիզմադ, էներգետիկադ, այսինքն կյանքում չգիտեմ ինչպիսին ես, կարողա շատ հանդարտ մարդ ես, բայց դուրս եկար բեմ և պայթացրեցիր, շատ լավ ելույթ էր։ Ես առաջարկում եմ Շուշանիկին երկրորդ հարկ գցենք աթորների վրա, այսինքն երկրորդ հարկ, եւս 4 աթոր եւ թող նստեն մարդիկ, որովհետեւ ես չեմ նախանձում ձեզ այս պայմ, որովհետեւ իսկապես եմ ասում, ամեն մեկը իր յուրովի ձևով շատ ուժեղ է։ Արդյոմ դու վստահ, չգիտեմ, շատ ուժեղ մրցակից ես այս պայն իմ խմբին։ Անչափ շնորհակալ եմ, անչափ։ Շնորհավոր ենք Ադովանչիկ ծյոմին։ Բրավո։ Ահ, լավ խոսքեր լսեցինք ծյոմ բոլոր ժյուրի անդամներից։ Մնում է տեսնել, թե ինչ կասի Շուշանիկ Արևշատյանը։ Արտյոմը ձեր քարյակում է, թե ոչ, Շուշանիկ։ Այս դեպքն է, երբ որ մարդը իր ելույթից ստացավ բավականություն ինքը իրանից, իր ելույթից, եւ ես կարա եի ասեի, որ Գարիկին լավ լիներ գնայեք իր խումբ, բայց ես թույլ չեմ տա։ Այսպիսի բան լինի։ Միանշանակ, ծյոմ ջան, միանշանակ, դու ոչ մի բան չկա, որ ինձ խանգարի, դու կեցես, դու իմ խմբում ես։ Դա Արտյոմը խմում է, դա ուրախալի փաստ է, իհարկե։ Տխուր մի պահ էլ կա, որովհետև դա նշանակում է, որ 4-ից 1-ը պետք է լքի նախագիծը։ Եվ այս պահին եկեք հասկանանք, թե ով։ Դա կլինի Էդուարդը։ Հովանեսը։ Ռայան։
թե Վահրան։ Սուսանիկ, շատ բարդ ընտրություն է, շատ։ Լավերից լավերին պիտի ասենք, ոչ, լավերից լավերին։ Ես խնդրեմ թույլ տվեք Շուշանիկը ինքը իր որոշումը կայացնի, բոլոր մասնակիցներն արժանի են այստեղ գտնվելու, խնդրեմ հարգալից վերաբերվել բոլորի նկատմամբ։ Շուշանիկ, ձեր խոսքը։ Режете без ножа меня. Есть типвацем. Типвацем ураки. Вот это сая. Это англицинеры лав банчен хорини. Чорсатор. Есть типвацем. Ураки. Шат мет цавов. Есть им ворушу макает. Среди короги масель. Контрем. Պիտի ասեմ, որ նախագիծը լքում է Էդուարդը։ Էդուարդին բարձր ծափանում ենք, բարձր։ Ես Էդուարդ, ծափանում ենք։